Բարև ձեզ, Արմիզի եթերում մանրամասներն են։ Ամեն օր երկու շաբթից ուրբաթ ծանոթացեք մեր շուրջը տեղի ունեցող իրադարձությունների մանրամասներին։ Ժամանակն է խոսել ոչ թե վերնագրերով կամ կարգախոսներով, այլ մանրամասներով։ Եվ այսպես դիտեք այս թողարկմանը։ Սասունցի Դավիթն ընդդեմ Սփայդերմենի և Բեթմենի, ովքեր են Արիս Նավասարգյանի անմահները։ Ինչ թագավորներ են ունեցել, ինչ զորքեր են ունեցել։ Ինչու է հայոց պատմության ու մշակույթի մասին պատմող աշխատությունը լույս տեսել անգլերեն։ Ամերիկայում մեր երիտասարդները մեծ մասը հայերեն չեն իմանում։ Արիս Նավասարգյանի նոր գրքի մանրամասներ։ Անմահները։ Մանրամասները ներկայացնում է Gapex ընկերությունը։ Հատուկ առաջարկ Gapex ընկերությունից։ Գերմանական Inventor ապրանքանիշի անհատական օդափողության համակարգեր ձեր բնակարանի համար։ Այն չնչին էներգիա ծախսելով ապահովում է բնակարանի օդի գերազանց մաքրությունը, լիովին անաղմուկ է, մեծ տարածք չի զբաղեցնում, պաշտպանում է բնակարանը բորբոսից, նաև ալերգիաներից։ Gapex, վայելեք թարմ օդը ձեր բնակարանում։ Մշակութաբան Ալիս Նավասարգյանը ներկայանում է իր նոր գրքով Անմահները։ Մեծ ու ծավալուն աշխատությունը կարելի անվանել հայոց պատմության ու մշակույթի հանրագիտարան։ Գիրքը նաև հարուստ է նկարներով։ Ալիս Նավասարգյանը հայ ընթերցողին ծանոթ է նաև ոսկե կամուրջներ և բեմի նվիրյալ հայուհիների աշխատություններով։ Անմահների վրա հեղինակն աշխատել է 11 տարի։ Մանրամասները Լուսինե Մկրտչյանի ռեպորտաժում։ Սփայդերմենի ու Բեթմենի փոխարեն կգա Սասունցի Դավիթն ու մեկ հարվածով բոլորին կհաղթի։ Ամերիկահայ գրող Ալիս Նավասարգյանը այնքան է հավատում սրան, որ որոշել է նաև թորներին համոզել։ Առաջին քայլն արված է, Անմահներն արդեն տպագրված է։ Իմ մեջ առաջացավ, որ հայոց պատմություն է պատրաստել, որ ես երեխաները, երբ որ մեծացան, կարողանան թերթեն և մեր պատմության հետ ծանոթ լինեն, որ իմանան մենք ինչ թագավորներ ենք ունեցել, ինչ զորքեր ենք ունեցել։ Անմահներում չմեռնողը իրանահայ կյանքն է, պատմությունը, մշակույթը։ Այն հայտնի ու տաղանդավոր հայերն, ովքեր ծագումով Իրանից են, կամ այն հայաստանաբնակներն, ովքեր երբևէ այցելել են Իրան, կրկին անմահների էջերում են։ 2011-ին Կալիֆոռնիայում տպագրված Անմահներն անգլալեզու է, 2000 օրինակից հեղինակին մնացել է ընդամենը 800-ը։ Անգլերեն ես պատրաստեցի, որովհետև Ամերիկայում մեր երիտասարդները մեծ մասը հայերեն չեն իմանում։ Եմ յուս տղասել է ուզել, եմ աղջիկներս էլ ասել են ամեն մեկը մեկ հատ էլ ինձ համար և մարդ կար երևի 8-9 հատ գիրքը գրեց տարեստում։ Անմահները ոչ միայն պատմական ու մշակութային փաստերի ու դեմքերի հավաքածու է և ոչ միայն տպագիր տառերով։ Գրքում նաև հազվագյուտ լուսանկարներ են երբեմն ապշեցնող կադրերով։ Ալիս Նավասարգյանը նյութերն ավակել է ավելի քան 11 տարի, 100-ից ավելի մարդկանց օգնությամբ։ Պաշտաստանից բավականի գրքեր բերել էին, Էկամ Հայաստան, Վերնիսաժից ահագին գրքեր, դասագրքեր հավաքեցին։ Ուրեմն ծանոթներ կտամ Լոս Անջելեսում, որ երթում իմ Կահիրե։ ԱՄՆ-ից Հայաստան ճանապարհը կարճ չէ, սակայն Ալիս Նավասարգյանի անմահներն այնուամենայնիվ հասավ, ու թեև անգլերեն, բայց արդեն հայ ընթերցողի սեղանին է։ Լուսին Մկրտչյան, Վահե Սարգսյան, Արմնյուս։ Ալիս Նավասարգյանն այսօր մանրամասներում է։ Բարև ձեզ, տիկին Ալիս։ Բարև ձեզ։ Անմահները տպագրվել է Կալիֆոռնիայում 2000 օրինակով։ Կարծում եք բավարար տպականակ է։ Անցյալ գրքերս էլ 2000 ուրեմն քանակով ենք տպե և շատ հաջողությամբ ուրեմն ժողովուրդը ընդունել են գրքերը։ Սա էլ որոշեցի 2000 օրինակ տպեմ, բայց կարծես, որ պիտի ավելացնենք, այո։ Իսկ ինչ հիմնական նպատակ է հետապնդում գիրքը։ Գիրքը սկզբում պատմում եմ հայոց պատմությունը, նկարազարդ է, 1700 ավել նկարներ ունի, և ավելի նկարներով է խոսում, քան թե շատ մեծ այն։ Եվ սկզբում ներկայացնում եմ հայոց պատմությունը, Մխիթարյանների մոտի տպված մեծ ալբոմների պատմության նկարներով, որը
պատրաստվել է խորենացու պատմության վրա։ Այդպես նոյից սկսած, որ քայլում է մեր հայրենիքի հողի վրա, արդեն մեր Հայաստանում, Այվազովսկու նկարից սկսած, հասնում է մինչև Անի, որ արդեն Անից հետո մեր երկիրը անցնում է օտար տիրապետության տակ, և գիրքը կեսից ներկայացնում են պարսկահայերին, պարսկահայերի գաղտը, ներգաղտը, նորից նկարներով, գունավոր և սև ու սպիտակ նկարներով, ներկայացնում եմ պարսկահայ շատ հայտնի դեմքեր, որը ծնվել են Պարսկաստանում, բայց համաշխարհային հռչակ ունեն։ Ներկայացնում եմ Պարսկաստանում ծնված այն հայերին, որոնք մեծ առնչություն են ունեցել Պարսկաստանի պատմության մեջ, և օրինակ Մելքոմ խանը, Եփրեմ խանը, Մասեհյանը և Ալթունյանը, շատերը, և մեծ զինվորականներ, Սեթխանյանները, և այդպես շարունակեմ, բոլորը նկարներով։ Գիրքը նաև անգլերեն է, կարծում եմ, որ լավ է, որովհետև Սփյուռքի մեր հայրենակիցները այդուհանդերձ լեզվի խնդիր ունեն, և գուցե նաև անգլերենով ծանոթանալով, այնուհետև սեր առաջանա և գնան ուսումնասիրեն նաև մայրենի լեզուն, հայերենի պահպանության խնդիրը արդիական է այսօր Սփյուռքում, և արդյոք ճիշտ է, որ սփյուռքահայերը աստիճանաբար մերվում են այն տեղի հետ, որտեղ ապրում են, և ընդունում են լեզուն, մշակույթ, և աստիճանաբար հեռանում են արմատներից։ Դա ճիշտ եք ասում, այդպես է լինում կամաց-կամաց, բայց աշխատում ենք բոլորս սփյուռքահայերին եմ ասում, որ մեր երեխաները որևէ ձևով, որևէ ճանապարհ գտնում ենք, որ կարողանանք իրանց ուրեմն կապենք մեր արմատներին։ Ես շատ հետաքրքիր էր այս գիրքը, որ անգլերենով տպեցի, բոլոր ծնողները, որ գնել էին, մեկ հատ կամ երկու հատ, բոլորը գնացել էին նորից գիրքը, առել էին, ասեն, «Էմ մյուս տղաս էլ ուզում, էս մյուս աղջիկն էլ ուզում, մի հատ էլ պիտի ուղարկեմ քրոջս, մի հատ էլ պիտի»։ Եվ երեք ամսվա մեջ 1200 հատ համարյա գնաց գիրքը, և շատ կապված են, բոլոր ծնողները կանչում են, ասում են, «Երեխաս դպրոցից գալիս է, ճաշում է, գիրքը վերցնում է, նստում է, նայում է, «Մամ, նայիր, էս թագավորի նայի մեր, կոշիկները նայի, սուրը նայի, տեսես ձին ինչ սիրուն է, զորքը նայի»։ Եվ այդպես բոլորը շատ-շատ ուրախ են, որ այս գիրքը ես էլ շատ ուրախ եմ, որ այդպես երեխաները կամ երիտասարդները սիրել են գիրքը, հետաքրքրվում են։ Իսկ ինչ աղբյուրներից եք օգտվել, ինչպես եք կազմել գիրքը, որտեղ բավականին ծավալուն աշխատություն է, և երևի թե բազմաթիվ աղբյուրներից են, տարբեր աղբյուրներից, և ինչպես եք կողմնորոշվել մեր տեղեկատվական ազատության այս դարաշրջանում, ճիշտ ինֆորմացիան զտելու խնդիր կա նաև, մանավանդ որ խոսքը վերաբերում է պատմական անցքերի, միշտ դժվար է կողմնորոշվել, որտեղ է իրականությունը։ Ես երկար տարիներ հավաքել եմ հայոց դպրոցների պատմության գրքեր, տարբեր երկրներ ենք ճամփորդել ամուսնուս գործի բերմամբ, և այդ երկրներում էլ հավաքել եմ ինչ-որ հայոց պատմության կամ հին գրքեր հայկական, և ավելի շուտ իմ հավաքածոն ինձ առաջնորդեց
դեպի այդ գրքի կազման ճանապարհը, որովհետև երբ որ ես պատմության գրքերը բերեցի, իրար կողք շարեցի, սկզբում մտածում եմ նաև դեմ Պարսկաստանում, Հայաստանում, Ֆրանսիայում, Ամերիկայում նույն օրինակ Արշակ Թագավորի համար նույն պատմությունն է, թե տարբեր բաներ կան։ Այդպես համեմատելով իրար, շարեցի իրար կողք և շատ եմ ուզում, որ իմ թոռներս և բոլոր երեխաները իմանան, որ մենք ինչ անցյալ ենք ունեցել, ինչ թագավորություն, պալատներ, զորքեր և այդ հարստությունը, Աստծո մի հատ պատմության գիրք պիտի սարքեմ մեր երեխաների համար։ Եվ այսպես ավելացավ մյուս հավաքածոներս, տեսամ շատ մեծանում է գիրքը, սկսեցի արդեն դիմել ընդեղ հայ գրախանութներին, ապրիլ, Սարդարաբատ, Բերջ, գրախանութներին խնդրել իրենցից, որ խնդրում եմ ինձ համար հին գրքեր, մեր պատմության կապ ունեցող գրքեր, ալբոմներ, և բավականի օգնեցին, մանավանդ ապրիլ գրախանութը, Հանգուցյալ Հարութ Երեսյանը ինձ համար… Ոչ, Կալիֆորնիայում, այո, ինձ համար գտնեց ալբոմները նկարներից, հետո այդպես ծանոթացամ ընդեղ Կահիրեի հայերի հետ կամ Ֆրանսա հայերի հետ, նրանք, որ երթում ճամփորդում էին, խնդրում էին, որ ինձ ընդեղից գրքեր ուղարկեմ, շատ հաճելի էր այդ գործը և այսպես հայոց պատմության մասը վերջացավ։